Հանալու համար դուժողները հերթով վիրազեկ են, թե անձամբ ինչ պատմություն են ունեցել։ Շեշտում եմ միայն և կասեմ միայն մեր դեպքը։ Իմ հայրը դուժող Վարդան Աշոտի Մալխասյանը վարկային կազմակերպությունից վերցնելը 63 միլիոն դրամ, դոլարային փոխեմ, որովհետև դրամով այդքան մեծ գումար չեմ կարող ասել, գույքով հատուցելա անօրինական, այսինքն խլվելա անօրինական ավելի քան 1 միլիոն դոլարից ավել գույք, եւ այդպես մոտավորապես 40 հոգի մատ, անձամբ 6-7 դուժող հենց հիմա այստեղ կանգնածել եւ սպասում են իրենց հերթի, որպեսզի իրենք էլ պատմեն իրենց պատմությունը։ Մեր հորդորն է եւ խնդրանքն է կառավարությանը, որպեսզի ձեռնամուխ լինեն լուծել այս հարցը, քանի որ շարունակվում է այդ կառույցի շահագործումը, շարունակվում է այդ կեղտոտ բաշխառու կառույցի գործընթացը, եւ ուրիշ այլ քաղաքացիներ այժմ է հարթնվում եւ ընկնում են մեծ խնդիրների առաջ։ Ասեմ, որ արդեն մոտավորապես 15 տարի ինչ խնդիրը կա, եւ մեր դժողները 15 տարի է ինչ պայքարում են այդ կառույցի դեմ, սակայն ապարդյուն դատական պրոցեսները գնում են անհասկանալի մեր եւ մեր իրավաբանների համար։ Դատախազության քնչական կոմիտեի կողմից անհասկանալի կերպով կարճվում են գործեր։ Ավելի կոնկրետ կներկայացնել մեր իրավաբանները եւ այլ դժողները, հարգելի հայրենակիցներ, Express Credit վարկային կազմակերպությունը, դա ֆինանսական ճահիճը, որը ի վերջո գալու է հասնել այն իր հասնել իր նպատակը հասնել ձեր ունես ամբողջ ունեցվածքը ձեզանից խլելու եւ ոչ օգնելու, որպեսզի դուք զարգացնեք ձեր բիզնեսը։ Չխախտվեք 0%-ներին, չխախտվեք ոչ մի բանի, որովհետեւ նրանց միակ նպատակն է ունես զերկել մարդու։ Ես մասնախոսը փոխանցեմ այլ ժողովներին, որպեսզի վերջիններս ներկայանալու Տիգրան Մալխասյան, Վարդան Մալխասյանի որդին եմ, ուժով Վարդան Մալխասյանի որդին եմ։ Փոխանցեմ բարձրախոսը մյուս դուժողին եւ մաս առ մաս, որպեսզի մեր լրագրողներին ավելի հասկանալի լինի, կառավարությանը եւ մեր հայրենակիցներին հասկանալի, թե ինչ թվերի մասին է գնում խոսքը եւ ինչ խարդախության մասին է գնում խոսքը։ Շնորհակալություն ենք այդտեղ ոստիկանությանը եւ կառավարությանը աջակցության համար, այն առումով, որ մեզ առաջարկեցին մոտենալ նամակների բաժին։ Մենք անպայման ընդունում ենք այդ առաջարկը, սակայն խնդրեցիք մեր ժամանակ տրամադրել, որպեսզի իրազեկեք։ Հարգելի լրագրողներ, հիմա առանց ռուբրի, հնարավորության դեպքում բարձրաձայնեք, խնդրում եմ, Blog News կայքում, իմ Facebook-յան կայքում Տիգրան Մալխասյան, ես տեղադրում եմ բոլոր այն հնարավոր նյութերը։ Սա ակցիա չէ, ես այլ եմ բարձրաձայնում, սա ակցիա չէ կառավարության դեմ, սա ակցիա չէ իշխանության որևիցե մարդու դեմ, սա ակցիա է կառույցի եւ իր հետ կապված բոլորի դեմ, որովհետեւ փաստացի դուրս է գալիս, առանց օրենքը նայելու կայացում են որոշումներ, դրա դեմ ինչ որ կեր պետք է առնում։ Ժամանակին լրագրողական կազմը, ժողովուրդը կարողացավ անել ճիշտ կայլ լրագրողների միջոցով։ Ես հիմա խնդրում եմ, որպեսզի այս նույն լրագրողների միջոցով մենք կարողանանք իրազեկել մեր ժողովրդին սերտ մնալ Հայաստանի մեջ հայ ազգի թշնամիներից մեկից։ Այդքան բանը։ Ես հիմա փոխանցեմ հաջորդ դուժողին, ասեմ, որ մեր մոտ նաև ներկայ է մեր ակցիան, ինքը կներկայանա աշխատակիցը բանկի, նախկինում աշխատակիցը բանկի, որ ավելի կոնկրետ ձեզ կպատմի, թե ինչ էր այնտեղ կատարում եւ այդ մարդը դուժելով, ամեն ինչ թողնելով այդ կեղտից դուրս գալուց ինչ էր գործել, կոպիտ ասած։